Բոլոր ապարատային դրամապանակները նույնը չեն։ Դրանք տարբեր հատկություններ ու գներ ունեն։ Մենք կարծում ենք, որ լավ է ընտրել ապարատային դրամապանակ, որը բաց կոդով է և օգտագործում է միանգամյա չիպային ճարտարապետություն։ Բաց կոդով, քանի որ այն օգտատիրոջը կամ ուսումնասիրողին թույլ է տալիս վավերացնել սարքի ամբողջ շահագործումը։ Եվ միանգամյա չիպով նախագծված, քանի որ այն ամենաքիչն է ենթակա ֆիզիկական հարձակումներին և խոցումներին։ Trezor-ը, որի լինքը կարող եք գտնել այս տեսանյութի նկարագրությունում, մի այդպիսի ապարատային դրամապանակ է, թեպետ կան նաև այլ լավ տարբերակներ, որոնցից կարող եք ընտրություն կատարել։ Ապարատային դրամապանակ գնելիս կարևոր է այն առնել վստահելի աղբյուրից։ Սովորաբար անմիջապես արտադրողից գնել լավագույն տարբերակն է։ Եթե դուք գնում եք օգտագործված կամ անհայտ մատակարարից, հնարավոր է նրանք փոխեն ծրագիրը առանց ձեր իմաստության, որպեսզի գողություն կատարեն։ Այն փոքր գումարը, որ կարող եք խնայել ձեր ապարատային դրամապանակը այլ աղբյուրից գնելիս, համեմատելի չէ այն հանգստության հետ, որ այնինչ օգտագործում եք, վավերական է և ապահով։